Տեսեք, համագործակցության մասով, ինչպես մենք վերջի քաղաքապետարանի ավականու նիստին տեսանք, օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում համագործակցությունը որ տոնը լինի, իմ անձնական կարծիքով այդքան էլ ճիշտ չէր, որովհետև ես չտեսա այն բուռն ցանկությունը, բուռն ուրախությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների կողմից, երբ որ իմացան, որ Տաշիր բարեգործական հիմնադրամը նախաձեռնում է համերգը։ Իմ անձնական կարծիքով դա ճիշտ չի, դա սխալ է, ասեմ ավելին, դա որովհետև տեսեք, իրենք հենց իրենք էին խոսում այն մասին, որ քաղաքի տոնը պետք է լինի, բայց պարզվեց ունենք բարերար, ով պատրաստ է անել ամբողջ տոնակատարությունը ու մարդիկ էլի դժգոհ են։ Մենք հույս ունենք, որ այդ սև սպիտակ բաժանումը վերանալու է, ամեն ինչ անելու ենք, որ համերաշխություն լինի բոլորիս մեջ, որովհետև եթե չլինի այդ համերաշխությունը, չլինի ընդհանուր ցանկությունը քաղաքը Հայաստանի Հանրապետությունը զարգացնելու, կարծում եմ որևէ մոտ, մեկի մոտ որևէ բան չի ստացվելու։